Աշնանը Վրաստանում կայանալի խորհրդարանական ընտրություններից մոտ 3 ամիս առաջ արդեն իսկ հստակ է քարոզ արշավի ընթացքում ընդդիմության ներկայացուցիչները պայքարելու են ոչ միայն իշխող վրացական երազանքի, այլև միմյանց դեմ։ Չնայած շաբաթներ շարունակված բանակցություններին, վրացական ընդդիմությունն այդպես էլ չկարողացավ միասնական ցուցակ կազմել։ Չհաջողվեց նաև երկրի տարածքում ձևավորված 30 մեծամասնական ընտրատարածքներում միասնական թեկնածուներ առաջադրել։ Միակ բացառությունը Թբիլիսի 8 ընտրատարածքներն էին, որոնց շուրջ առաջատար ընդդիմադիր ուժերը դժվարությամբ, բայց կարողացան ընդհանուր հայտարարի գալ։ Բանակցությունների երկրորդ փուլում, սակայն, երբ քննարկվում էր արդեն մարզերում միասնական թեկնածուներ առաջադրելու հարցը, նախկին նախագահ Միխայել Սաակաշվիլի կողմնակիցները հայտարարեցին, թե պատրաստվում են միայնակ մասնակցել ընտրություններին։ Կուսակցության այդ դիրքորոշումը վերահաստատեց նաև ինքը Միխայել Սաակաշվիլին կիրակի օրը մթավարի արխի հեռուստաընկերությանը թված հարցազրույցում։ Ազգային միացյալ շարժումը երկրի առաջատար ընդդիմադիր ուժն է, այս ուժն ի վիճակի է միանձնյա հաղթանակի հասնել առաջիկա ընտրություններում։ Որևէ կուսակցություն ազգային միացյալ շարժման հետ 2020 թվականի ընտրություններում մրցել չի կարող, հայտարարում էր Սաակաշվիլին։ Սրանի պատասխան Վրաստանի մեծությամբ երկրորդ ընդդիմադիր քաղաքական ուժը Սաակաշվիլիի նախկին զինակիցներից կազմված Եվրոպական Վրաստանը երկու շաբթի օրը հրապարակեց իր կողմից առաջադրվող մեծամասնական թեկնածուների ցանկը։ Թբիլիսիի զբոսայգիներից մեկում կազմակերպված շնորհանդեսի ընթացքում Եվրոպական Վրաստանի առաջնորդ Դավիթ Բաքրաձեն հայտարարում էր. Դիդարիմ թաուրոբիս ղարիբի քուեգանա։ Բանն այն է, որ այսօր աղքատ Վրաստանը հարուստ կառավարություն ունի։ Վրաստանն այսօր ղեկավարում է մի կառավարություն, որն առաջնորդվում է բացառապես հովանավորչությամբ, կոռուպցիայով, փայերով և հատկատներով, հայտարարում էր Բաքրաձեն։ Ռոմելից չաձիրուլիա նեպոտիզմի, կորուպցիաշի, ծիլեպշի դա հատկատեպշի։ Վերջում հիշեցնեմ, որ խորհրդարանական ընտրությունները Վրաստանում կայանալու են հոկտեմբերի 31-ին, վերջին սոցհարցումների համաձայն իշխող վրացական երազանքի օգտին պատրաստ է քվեարկել ընտրողների 39-ը, Սաակաշվիլի կողմնակիցներին միավորող ազգային միացյալ շարժման օգտին 16%, իսկ Եվրոպական Վրաստանի օգտին շուրջ 5%։